Ինչի համար պիտի կրակեն։ Ինչ որ մի բան ուզում են, որ կրակում են։ Կառավարությունը, եթե տալու լինի, տալու է, եթե տալու չլինի, չի տալու։ Հիմա Արցախը տվել է, կարող է էլ տալ, ինչ կա։ Մենք Արցախից ենք բռնի տեղահանված եւ մտածում ենք, որ անվտանգ չի Սյունիքը։ Ամեն տեղ էլ հիմա Հայաստանում անվտանգ չի։ Չեմ կարող ասել, որ ապահով են։ Ուղղակի հույսով, հավատով սպասում ենք, որ լավ կլինի։ Ես լավ բան չեմ տեսնում։ Ինքս իկա թողնել գնաս։ Դու էլ ես դառնալու փախստական էլի։ Ես, դու, այն մեկը։ Թշնամին զինվել է, ամեն ինչ ունի, դրա համար էլ աշկոտում։ Բայց դե թուրքը վախկոտ ազգայելի մեկը, մի օր գալու է նորից։ Նա շակալով ասում է, չաղկալ։ 10 հոգու մի հոգու վրա կարող է հարձակվի, բայց թիվը գալու է նորից։ Ինձ թվում է առաջ են գնում։ Ես ոչ թե սպասում եմ, պատրաստել եմ մասնակցելու։ Լարվածություն այն կողմերին, ստե չի։ Սա եթե մտածեն, որ ստե լարված է, ոչ մեկը, սա փախեն գնան, հետո ով է պահել։ Դե թող մտածեն գնան, մի ամեն մեկի հարցն է, էլի, դե ոնց են մտածում, ինչ են անում։ Ստե ծնվել եմ, ստե էլ պիտի գնամ մեն աշխարհ, վсё։ Սա առաջի պատերազմն էլ ենք, ստե էս 44 օրյան ենք, ստե ինչ ա եղել, ոչ մի բան չի եղել։ Իր նպատակն է նա, որ այս լարվածությունը պահեն։ Եթե դա երևի ուրիշ գերտերություն էլ է խառնված, որ այս լարվածությունը լինի։ Դրա համար ինքը միշտ տենց լարվածության մեջ է պահում, ցանկանալով իրա հասնի իր նպատակներին։ Հենց պայմանագիրը ստորագրեց, իրանց պարտադրել են, որ ազատեք հայկական այն հողերը, որ քարտեզով Հայաստանի Հանրապետությանն է ենթարկում, սուսուփուս հետ են գնալու։ Ինքը վերջապես մի օր պետք է ստորագրի դա, տենց չի, որ սենց հավերժ մնալու է։ Մի օր պարտադրելու են, որ ստորագրի, որովհետև ոչ թե մենակ մեր երկրին է ձեռ տալիս, այլ մնացած բոլոր երկրներն էլ ուզում են, որ այդ պայմանագիրը ստորագրի, շուտափույթ խաղաղություն հաստատվի և ճանապարհները բացվեն, բոլոր կոմունիկացիաները սկսեն աշխատել։